գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար այսօր մեր արտախորհրդանական ուժերի հետ մեր խորհրդաժողովի առաջին պաշտոնական հանդիպումն է։ Մենք ըստ էության առաջին աշխատակարգային հանդիպման արդյունքներով կարծես թե ընդհանուր հայտարար ենք եկել մեր աշխատակարգի աշխատանքի պարբերականության շուրջ։ Եթե աշխատակարգի նախագիծ ըստ էության նաև էլեկտրոնային եղանակով շրջանառվել է, եթե առարկություններ կան, հիմա քննարկենք դա, եթե առարկություններ չկան, ուղղակի աշխատակարգը հաստատված համարենք և արդեն անցնենք ըստ էության քննարկմանը։ Աշխատակարգ համարում ենք ընդունված, այո։